Et ça, mais quelle est par contre? Vale, vale. Après le canadien. Gélabre. Capella est David. Gélabre. Ah, combien donné? Erkevich. Bogan, toi, constant, constant. Ah, chop, mais. Watson, Watson, après. David Capella. Boaz, Shura, qui est venu? Oh, Boaz, de Zelle. Boaz, de Zelle, Shura, qui est Διάκτερα από ρωτσί, και διάκτερα από ρωτσίκα. Μίζο, κάνει βιράβολ. Τσόρς βιράβολ. Μίζο, τσόρς βιράβολ. Շատ է ինտենսիվ է շաբաթօրը Երևանը շոկա սա Արագ է եղել էլի Լավ արագ է եղել որ ասկին տորմուզը հետքերը չկան Արքելակման հետ կլ չկա Արքելակման հետ կլացի գորի չկա Արտանյան ես քվադրոցիկլի իջացրեք ներքև Ճանը մեկա որտեղ է լինի դուրանային Մահացածը վարորդն է չէ Ամարով զանիք, թե չէ ուազի կոսերի պանդարը, ինչ ուազի։
հիմա չգիտենք էս մանուկ Գուրգենի Հարությունյանը ինքնա թե չէ։ Ուն գրպաններ նայեցիք ընդ։ Դիակը դա։ Դիակը չէ, գրպանը ընդ։ Եթե հեռախոսն եք եկել արդար։ Հերցն է։ Այն բլոկն ու դեմ եք։ Ես։ Հա։ Կարո մասնիս դեր։ Հա, չկա, այդ են։ So the kids, the kids. Սո կարևորը քաշեց։ Մի քիչ հետ արի, մի քիչ արի։ Լավ։ Ասկ մեզ շիտ ուրա մտե, շիտը համարներով, ասկում շիտը համարներով նայ, կարոլայ ուրա մտե, զարգարյան նայ, տեսել եմ էտ, երևոր շուրա տվետ, կա, ես ավտում, էտ վաղ տակտա մտասը, հեջ ես չի կարա պտտը տակտը տակտը, խիչ է, թապով մտնի, բայց ամեն է դրոս
տիպի քաշի թե բարձի։ Դե գումա քաշնավերեն քաշնա։ Ուշ կտա, չէ՞։ Ուշ կտա, չէ՞։ Բարոշ։ Բալի սախտ է։ Էտերից չէ՞ բարձ։ Լարի։ Լարի, լարի։ Ես եկալ եմ մետրը չաբիդես։ Gaza, Gaza! Hero, papiroso, hero! Gaza! Ուզուշ, ուզուշ, ուզուշ։ Այդ եկեր բարձ, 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 Տեսա՞ս։ Ես ի՞նչ ա խանգարում քեզի։ Կան ենել թոցերը դուրս գա։ Չէ, չէ, էվակուատորը թողում ենք։ Դարի, էվակուատորով գնա մի քիչ առաջ, որ գա սենյակ այնից։ Որը դեսի դու մարս ենք, որ նոմարը ապա չի բերել։